սիրելի աշակերտներ, սիրելի ուսուցիչներ, հարգելի տնորեն, կրթության, գիտության, մշակույթի և սպորտի հարգելի նախարար, տարածքային կառավարման և ենթակառուցվածքների հարգելի նախարար, Երևանի հարգելի փոխքաղաքապետ, տարածքային զարգացման հիմնադրամի հարգելի ղեկավար, վարչական շրջանի Մալացիա Սեբաստիա վարչական շրջանի հարգելի ղեկավար, հարգելի ներկաներ, այս տարի մենք Երևանում հիմնովին զրոյից կառուցված, այսինքն վերա կառուցված, սեպտեմբերի 1-ից 3 դպրոց ենք բացել, այդ դպրոցներն են Երևանի թիվ 95 հիմնական դպրոցը, որտեղ մենք հաջորդ թիվ կլինենք, Երևանի թիվ 116 հիմնական դպրոցը, այս Հոյակերտ շենքը դեռ չհասցրինք շրջայց կատարել, բայց առաջին տպավորությունը միշտ ամենախոսումն է, երբ որ առաջին տպավորությունը տեղում է, հավանականությունը, որ հետո դա էականորեն կփոխվի, գրեթե հավասար է զրոյի, և Երևանի թիվ 18 հիմնական դպրոցը, որը նույնպես ըստ էության զրոյից կառուցվել է և միայն դիմապատն է պահպանվել որպես մշակութային արժեք, և այս տարի սեպտեմբերի 1-ին մենք հանրապետությունում 8 դպրոցներ ենք բացել, ես ուզում եմ թվարկել Արմավիրի մարզի Պտղունքի միջնակարգ դպրոց, Արատի մարզի Դեղծուտի հիմնական դպրոց, որտեղ այսօր նորից կայցել ենք, Արագածուտնի մարզի Օհանավանի միջնակարգ դպրոց, որտեղ այսօր էլի կայցել ենք, Վայոց Ձորի մարզի Երկնաձորի թիվ 1 հիմնական դպրոց, որտեղ կայցել ենք, բայց ոչ այսօր, Ոտայքի մարզի Կաթնախտյուրի հիմնական դպրոց, որտեղ էլի կայցել ենք ընդհանրապես Երևան, թե այսօր, թե մեկ ուրիշ օր։ Եվ տեսեք, մենք շատ ժամանակ ենք իրականում անցկացնում դպրոցներում և դպրոցների մասին խոսելիս։ Եվ 300 դպրոց, 500 մանկապարտեզ ծրագիրը մենք ի սկզբանե ընկալում և վերնագրում էինք որպես կրթական ծրագիր, բայց հիմա մենք տեսել ենք, որ դա ամենևին էլ կրթական ծրագիր չէ, դա մեր պետականության հավիտենությունը ապահովելու ծրագիր է, որովհետև մենք եկանք եզրակայության, որ եթե մենք ուզում ենք ուժեղացնել մեր ուժեղ կողմերը և վերացնել թերությունները, մենք պետք է նայենք արմատի, իսկ արմատը դպրոցն է, արմատը նախակրթարանն է, արմատը մանկապարտեզն է, և ես ուզում եմ այսօր սիրելի երեխաներ, կներեք, ես ձեր առջև ամենևին էլ չեմ պատրաստվում այսպես մանկական տեքստ ասել, ես այսօր ձեր առջև պատրաստվում եմ ասել պետական տեքստ որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ, որովհետև ցանկացած պրոբլեմ, որ մենք ուզում ենք ուսումնասիրել, ցանկացած պրոբլեմ, որ մենք ուզում ենք հասկանալ, մենք պետք է գանք դպրոց։ Պրոբլեմներ պետական կառավարման համակարգում, մենք պետք է գանք նայենք դպրոց, տեսնենք դպրոցի որ անկյունում է սկսել այդ պրոբլեմը։ Պրոբլեմներ տնտեսության հատվածում, մենք պետք է գանք դպրոց և տեսնենք դպրոցի որ սենյակում է սկսել այդ պրոբլեմը։ Պրոբլեմներ անվտանգության ոլորտում, մենք պետք է գանք դպրոց և տեսնենք, թե դպրոցի որ դասասենյակում է սկսել այդ պրոբլեմները։ Աղքատությունը, ես ուզում եմ մենք ընկալենք նաև որպես կրթական պրոբլեմ, ճիշտ է, նաև պաշտոնական վիճակագրությունն է ցույց տալիս, որ պատշաճ կրթություն ունեցողների շրջանում աղքատությունը անգամներով պակաս է, անգամներով, և ես ուզում եմ մենք ընկալենք, որ եթե մենք ուզում ենք մեր երեխաները հասուն տարիքում աղքատությունից խուսափելու հնարավորություն ունենան, մենք պետք է գանք դպրոց, այսօր բազմաթիվ ընտանիքներում, բազմաթիվ մարդկանց շրջանում առկա աղքատությունը հասկանալու համար մենք պետք է վերադառնանք դպրոց և տեսնենք, թե որտեղ, որ դպրոցի բացակայությունն է պատճառը և առիթը այդ աղքատության։ Ամեն ինչի լուծումը և ծագումը դպրոցի մեջ է, և ես ուզում եմ, որ մենք սա
լավ արձանագրենք եւ հասկանանք։ Մարդու քաղաքացու վերաբերմունքը, այսպես ասած, պետականի, ճակերտավոր եւ սեփականի միջեւ։ Ինչպես է մարդը վերաբերվում իր փողոցին, իր բակին։ Ամեն ինչ մենք պետք է վերադառնանք դպրոց եւ տեսնենք, թե որտեղ է սկսվել այդ խնդիրը։ Պարոն Ավինյանը նշեց Երևանում 24 մանկապարտեզներ դի հիմնանորոգման մասին։ Մենք 500 մանկապարտեզ կառուցելու խնդիր ենք դրել մեր առաջ։ Եվ ավելին, մենք տեսնում ենք, որ արդեն իսկ այսօր տեսնում ենք, որ այդ 300 դպրոց ու 500 մանկապարտեզը ամենևին են շեմը չի, որ մեզ հարկավոր է։ Տեսեք, այսօր մենք նոր մարտահրավերների առաջ ենք բախվում։ Հիմա մեր մոտ մանկապարտեզային տարիքը 3 տարեկանն է, ճիշտ է։ Մենք հաջորդիվ պետք է մսուրային ենթակառուցվածքները շատ ուժեղ զարգացնենք, որովհետև այսօր ավելի ու ավելի շատ ընտանիքներ բախվում են նույն խնդրի առաջ, որ տեսեք, մենք ասում ենք, որ իմ կարծիքով մենք երեխայի կրթությունը պետք է սկսենք հնարավորինս շուտ, ասենք 1 տարեկանից, այդ թվում գործնական խնդիր լուծելու համար, որովհետև մենք այսօր բախվում ենք ահագնացող մի նոր խնդրի, երբ որ խոսել սովորելու հետ կապված խնդիրներ ունեն երեխաները, որովհետև մենք չենք նրանց տանում մանկապարտեզ, իսկ տներում նրանք սմարթֆոնների, համակարգիչների միջոցով խառնվում են երեխաները լեզուն, տարբեր լեզուներով մուլտֆիլմեր են նայում, տարբեր երեխաների համար նախատեսված եւ չնախատեսված տեսանյութեր են նայում, եւ մենք հաջորդ փուլով պետք է այս խնդիրը լուծենք, որ խոսել սովորելու տարիքում հնարավորինս շուտ երեխան պետք է լինի իր միջավայրում, իր քաղաքի, իր համայնքի, իր բնակավայրի, իր ընկերների եւ ընկերուհիների միջավայրում, որպեսզի նաեւ լեզվական խնդիրները չառաջանան, որովհետեւ մենք հետագայում շատ ավելի մեծ բարդություններով ենք հաղթահարում այդ խնդիրները։ Հարգելի ներկաներ, ես ուզում եմ մեզ բոլորիս շնորհավորել այս դպրոցի կառուցման առիթով։ Եվ տնորենը մի բան ասեց, որը ինձ համար շատ, ես չգիտեմ, հատուկ ասած դա, թե ոչ, բայց եթե հատուկ ասած առավել եւս շնորհակալություն, նա ասաց, դպրոցի կառուցումը սկսվել է 2020 թվականի նոյեմբերին։ Մենք բոլորս գիտենք, թե դա ինչ ամիս է, ինչ տարի է։ Եվ այո, ես շնորհակալություն եմ հայտնում այն բոլոր մարդկանց, ովքեր 2020 թվականի նոյեմբերին որոշել են, որ այս դպրոցի շինարարությունը պետք է սկսվի։ Եվ ահա այս դպրոցի շինարարությունը, այս դպրոցը մեր պետության, մեր ինքնիշխանության, մեր անկախության եւ մեր ապագայի ողնաշարն է։ Եվ եթե մենք ուզում ենք լինել ուժեղ պետություն, լինել ուժեղ հասարակություն, մենք մեր ողնաշարը պետք է ամուր պահենք, որովհետև երեխան դպրոցից, Հայաստանի Հանրապետության դպրոցից երեխան պետք է դուրս գա գրագետ։ Գրագետ չի նշանակում անգիր արած, իրեն առաջեշտ ամբողջ տեղեկատվությունը, չնայած անգիրները նույնպես կարևոր են։ Գրագետ նշանակում է ունենալ հմտություն, հնարավորինս արագ գտնել այն տեղեկատվությունը, որ իրեն առաջեշտ է, տվյալ իրավիճակը հաղթահարելու համար։ Մեր երեխաները պետք է դուրս գան ֆիզիկապես եւ հոգեբանորեն ուժեղ դպրոցից, որ նրանք պատրաստ լինեն կյանքի ցանկացած փորձության, որովհետեւ ցավոք կյանքը նախապես մեզ չի զգուշացնում իր փորձությունների մասին, բայց մենք պետք է պատրաստ լինենք եւ անհատապես, եւ որպես համայնք, եւ որպես ընտանիք, եւ որպես հանրություն, եւ որպես պետություն պետք է պատրաստ լինենք ցանկացած փորձության, եւ այն, որ 2020 թվականի նոյեմբերին մենք սկսել ենք այս դպրոցի կառուցումը, եւ այն, որ 2023 թվականի սեպտեմբերին մենք ավարտել ենք դպրոցի կառուցումը եւ այն հանձնել երեխաներին, դա նշանակում է, որ մենք ընդանում ենք ճիշտ ճանապարհով։ Շնորհավոր այս դպրոցը, որ կրում է մարտական խաչ առաջին աստիճանի ասպետի անունը փակ նահատակներին եւ կեց է Հայաստանի Հանրապետությունը։ Շնորհակալ եմ։
Այսպես սա հիմնական դպրոց։ Հա, աջ դռնիչին դպրոցն է, այստեղ տարական դպրոց։ Հետո ճաշակատվությունը ստացել։ Լաբորատորիաներ ստացել եք արդեն։ Միայն բոլորը չեք ստացել, միայն ֆիզիկայի մասը։ Սեպտեմբերի 1-ի եւ ձեր նոր դպրոցի բացման առիթով։ Տեսեք, թե եկեք եւ միանգամից նորաբարով ապրեք։ Գիտեք, որ այս դպրոցը նոր են կառուցել հատուկ ձեզ համար։ Բայց գիտեք, այո, շատ շատ լավ ասեմ, շատ հարցումից տպավորություն շատ։ Դասարանները իրենց պատասխանատվության գոտիներն են, եւ ամեն մեկը իհար կենթանոր բանի մեջ, ծրագրի մեջ, ամեն մեկը իր գոտին երկու պատասխանատվությունը են մարդած գալիսները, թե դուրս է գալիս, գալիս է ստեղ։ Հա, բոլոր տեղերից կարող են մուտքերը շատ շատ են, շատ հարմարեցված են մուտքերը։ Այսինքն, դե ծածկն շատ լավ Ես մեթոդ եմ սկսես կիրարվել, լավ մեթոդ եմ։ Իս նկուղն է։ Այո, նկուղ ամբողջ ինչ է։ Հա, նորմալ աճը։ Նորմալ, նորմալ։ Եթե գնա շատ կարևոր տեսին այս մեշում, որ եթե կան ցանկություն ունեցողներ, ասենք այդ նկուղային հատվածները մարզական համակարգում չունեն, ինչ վարչակալությամբ տվի համ դպրոցին գրավչության ժողովուրդ տվի, համ համայնքի կյանքի կազմակերպման համար շատ կարևոր Այո, այն էլ արեմային պանելներ։ Այո, այն էլ արեմային պանելներ։
Պետական, եթե գող ունեք, կարա քնայողություններով ավելացնեք, մեկ-մեկը հոսանքի փողը տարիֆով է, չէ՞ տալիս։ Շատ մեկ գումարն է քնայել։ Դպրոցին ամեն, չէ՞։ Այո, այո, այո։ Կաղը նայ բաների վրա բացել։ Դուրս է։